Ձեր կարծիքով Փաշինյանը կարող է իրական խաղաղություն բերել Հայաստան։ Չի կարող։ Եթե ինքը ելնի, մեկ ուրիշ ընտրվի, կարող է խաղաղություն եղնի։ Մինչև հիմի ինքը եղավ քանի տարի։ Մի երկու հատ գերի չի կարա դուրս բերե։ Գերիներին հիմա դատեցին, ինչի չի կարա դուրս բերե։ Սպეցիալնի դատել տվավ։ Թող իրականություն խաղաղություն բերե, բայց ես իմ այս պետություններն իրար կկզեն, չեմ հասկանում ինչու։ Սա փողի կռիվ է։ Փող եղավ շահ, շահն եղավ ամեն ինչ լավ կեղավ։ Այդ մի հարցը չեմ կնա, բայց երևի թե չէ։ Երևի չէ, Նիկոլ Փաշինյանը մի շատ փոքր մարդ է, որը շրջվում է իր մոլորակների կողքով, Ռուսաստանի կամ Ֆրանսիան կամ էլ Ամերիկան։ Այդ երեք պետությունները։ Ես չգիտեմ ինքը ինչ է, կապիտուլյացիայի ենթարկվել թե ինչու։ Ես ինքս կռվող տղա եմ եղել, 93 թվականին, так, ես չգիտեմ ինքը ինչ է, Ալիև այդ կազմը։ Ինչ է, Ղարաբաղ զիջին ժողովրդին անին բրզա։ Մե հանգիստ ստել է, ենիկ պահանջ չուներ, մի կյան կորզորել է։ Ստեղ ինքը կխաբե ժողովրդին, հələ Ադրբեջանի, Թուրքիայի բաները կատարե, հանձնարարականներ։ Իրական խաղաղություն հմիսին։ Այսինք իրական չկրակոց է, մինչև ընտրություններ։ Հայաստանը միշտ է խաղաղություն է եղել։ Էլ ինչ բերե։ Ինչ են շեն խաղաղություն բերել։ Չէ՞ մենք մի խաղաղ չենք ապրել այս պահի։ 10 տարի առաջ խաղաղ չենք ապրել։ Այդ խաղաղություն, պատերազմ մտածածին տերմիններ են։ Պատերազմ ցանկացած պահի, ցանկացած երկրների միջև կարող է լինել։ Եթե իրար հետ ճիշտ չհասկանան։ Տան մեջ է կռիվ կենեն իրար հետ, հատը դեպքի պատճառով, ճիշտ է։ Միշտ դրանք մտածածին սարքովի բաներ են արհեստական։ Պատերազմ միշտ էլ հիմքեր կան բոլոր տեղեր աշխարհի։